եղեք, բայց մենք իսկականից ի՞նչ անխղճ ենք, մեր ծնողների հանդեպ ի՞նչ ենք անում, այդ խղճ մարդիկ են, որ դիմանում են։ Օրինակ մեր ծնունդից կամ նոր տարուց մի քանի ամիս առաջ արդեն նալոգը դնում ենք, ամենանոր մոդելի հեռախոս, hoverboard, բրենդային հագուստ, ծնունդ, ամենալավ ռեստորանում, ամենաճոխ տորթով։ Մի բարի ծնողները գիտեն, թե այս ամեն ինչը մեր մանկության երազանքն է։ Մտածում եմ, որ իրենց մանկության երազանքի օրը չընկնի, տարիներով վարկի տակ են ընկնում, բայց անպայման այդ բոլորը իրականացնում են։ Ախր այդ ծնողներ ջան, այդ երազանք չէր, կապրիզ էր, հասարակ, նախանց ընկերների նկատմամբ, այդքան բան։ Հիմա ձեզ մնում է կողմնորոշվել, թե ինչից եք դուք ավելի դժբախտ, որ վարկի տակ եք ընկած, թե որ ձեր երեխան է նախանց։ Ծնողները չարչարվում են երկար ժամանակ, որ փող վաստակեն։ Ծնողները չարչարվում են երկար ժամանակ անցկացնելով մեր կապրիզների հետ խանութներում։ Մենք չենք չարչարվում ու կար ժամանակում ծախսում ենք ծնողի երկար ժամանակում վաստակած փողերը։ Մենք չենք չարչարվում, ուղղակի միամից շատ շուտ փչացնում ենք ծնողների նոր գնաց իրերը։ Ոչ, կներես մամ։ Ծնողներին զայրացնելը մեզ մոտ արդեն դարձել է մասնագիտական։ Պրոֆեսիոնալ պահանջողներ ենք, տանը քանի հոգի կա, այնքան էլ ճաշակ, ու բոլորը մամայի առաջ իրենց պահանջներն են դնում։ Փաստորեն խոհանոցում պիտի լինի 1000 տեսակի ճաշատեսակ, ու մենք էլ գոռանք. Մի հատ մենյուն կբերեք։ Բա որ մեզ տենց ենք պահում, հաշիվը կարողանալու ենք փակել։ Մամաների մակիաժը դե դիմահարդարումը փչացնում ենք թուք ու մուրով, որը նրանց դեմքին է հայտնվում ծնողական ժողովներում մեր մասին բողոքներ լսելու ժամանակ։ Մամաների ֆենած մազերն էլ ենք փչացնում, նրանց մազերը բիզբիզ են կանգնում, երբ իմանում են մեր իրական գնահատականները։ Իսկ վերջում գլխներին երման ջուր է լցվում, երբ իմանում են մեր վարքի մասին։ Այլ այս ժամանակ արդեն մենք պիտի պատասխան տանք պապաներին, թե մամաները գեղեցկության սրահի փողերը որտեղ են ծախսել։ Երբ հարևանն է հյուր գալիս, մենք երեխաներս փոխանակ գնանք սուրճ եփենք, նստում մեծերի խոսակցությունն ենք լսում, այդ ժամանակ բարձրանում է մամայի մի ունքը։ Նստել լսում ենք հերիքչի, ձեռքի հետ էլ ընդհատում ենք ու խորուր տալիս, թե ոնց վարվեն, որ ճիշտ լինի, այդ ժամանակ բարձրանում է մամայի մյուս ունքը։ Դա որ հարևանի մոտ ծնողի սխալ ես անում, չէ մամ, դու սխալ ես հիշում, այդ տենց չէր, սենց էր, այդ ժամանակ բարձրանում է մամայի ոտքը ու իջնում քո ոտքին։ Մենք միշտ մեր ծնողներին չարչարում ենք ու չարչարել ենք ծնված օրվանից։ Քայլել չենք կարողացել, բայց կարողացել ենք նենց պաշտոն զբաղեցնել, որ մեզ գրկած մանտան։ Քայլել չիմանալու տարիքից մինչև քայլել իմանալու տարիքը մեր ծնողների համար աշխատատեղ ենք ստեղծել։ Հա մեր հետևից հավաքում են, բայց աշխատավարձ չեն ստանում։ Խոսել չենք կարողացել, բայց մեր ծնողներին հոտով խեղտել ենք, որ արագ մեր պամպերսը փոխեն։ Խոսել չենք իմացել, բայց մեր ծնողներին քնահարամանելու լավ ձևեր ենք իմացել։ Հիմա էլ խոսել գիտենք արդեն գնաց կաշը։ Մամ ջան, սառուշ տես կարթուկ, ես տանջանքով դաս եմ անում։ Մամ, պարատետրիս պարերը կգրես, օգնած է։ Մամ, սոված եմ, ոնց թե, բան չես եփել։ Մեր ծնողներն այնքան բան են արել մեզ համար, որ բրենդային հագուստ, կոշիկներ, զարդեր, լավ ռեստորանում ծնունդ, շքեղ տորտ, լավ նվերներ, նրանք պիտի որ ուզեին մեզանից։ Իսկ մենք մեր ծնողների համար ոչ մի բան չարած,
այդքանը պահանջում ենք, հա, իբրինք։